Արեն Մկրտչյան, խնդրեմ։ Պարոն Վարդազարյան, ազգային ժողովի նիստերի դահլիճում այստեղ եմ։ Մի քիչ ծախնայեք։ Ազգային ժողովի նիստերի դահլիճում 132 պատգամավորի կոչ է կանում չշփոթել դատախազի տարեկան զեկույցի հետ։ Դու գիտեք որտեղ եք գտնվում։ Այո, ես առաջարկում եմ ձեզ կոռեկտության գծերը չհատել։ Ես ձեզ որևէ հարց չունեմ, ես իմ դիտարկումները ելույթի տեսքով կներկայացնեմ։ Շնորհակալություն։ Արձագանք ունեք, պարոն Վարդազարյան։ Ունեմ արձագանք, ես որևէ կանոն, վարքագծի կանոն չեմ խախտել, որևէ շփոթմունք չունեմ եւ շատ լավ պատկերացնում եմ, որ դատական օրենսգրքի 4-րդ հոդվացի առաջին կետը, 69-րդ հոդվացի առաջին մասի 3-րդ կետը, 73-րդ հոդվացի առաջին մասի 3-րդ կետը եւ դատավորների էթիկայի կանոնների 3-րդ կանոնը հստակ սահմանում են դատավորի վարքագծի կանոնները։ Այդ վարքագծի կանոններից ելնելով ես ունեմ զսպվածության սահման եւ այդ զսպվածության սահմանը որևէ կերպ չեմ անցնելու, որքան է փորձեք ինձ դրդել դեպի քաղաքական քննարկում։ Մի խոսացեք տեղում, պարոն Ռուբինյան։